Սիրելի հայրենակիցներ, շնորհում եմ բոլորի սեպտեմբերի 1-ի գիտելիքի օրվա կապակցությամբ։ Թող սեպտեմբերի 1-ը դառնա լուսավոր եւ մեծ ճանապարհի սկիզբ։ Սկսվում է նոր ուսումնական տարին։ Ճանապարհային ոստիկանությունը նախապատրաստական աշխատանքներ է իրականացրել այդ կապակցությամբ եւ անցնում է ուժեղացված ծառայության։ Դպրոցականների մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարներից խուսափելու և անվտանգ երթևեկությունը ապահովելու նպատակով հորդորում ենք վարորդներին, դպրոցականներին, ծնողներին և ուսուցիչներին լինել զգոն, պահպանել երթևեկության կանոնները և հասարակական կարգը, հետևել ոստիկանության ծառայողների հրահանգներին և օրինական պահանջներին։ Առաջին զանգը և ուսումնական տարին ուրախ է և հիշարժան, երբ այն ավարտում է առանց պատահարների։ Սեպտեմբերի 1-ից 10-ը Հանրապետության տարածքում կազմակերպվում է անվտանգ երթևեկության տասնորյակ, ուշադրություն երեխաներեն կարգախոսով, որի ընթացքում ոստիկանության ճանապարհային ոստիկանության վերակարգերն ավելի կմոտեցվեն դպրոցներին և մերձակա խաչմերուկներին։ Ճանապարհային ոստիկանության ծառայողները կլինեն նաև կրթօջախներում և դպրոցականների հետ կանցկացնեն երթևեկության կանոնների վերաբերյալ դասընթացներ։ Ծնողներին հորդորում ենք երեխաների նկատմամբ լինել ավելի ուշադիր և հատկապես նրանց ներկայությամբ խուսափել ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներից։ Տասնորյակի և ամբողջ ուսումնական տարվա ընթացքում ճանապարհային անվտանգ երթևեկություն կազմակերպելու և դժբախտ պատահարներից զերծ մնալու համար ներքին գործերի նախարարությունը կոչ է անում երթևեկության մասնակիցներին լինել առավելագույն ուշադիր և խստորեն պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։